Բարև ձեզ, սիրելի համակարգիչներ, սիրելի հայրենակիցներ. Սովորաբար հետ ընտրական շրջաններում հանրահավաքներ չեն հրավիրվում. Սովորաբար այն մեկ տարվա շրջանը, որը կոչվում է ընտրական շրջան, ավարտվում է նորացումով, քաղաքական նորացումով, բայց սա սովորաբար լինում է այն երկրներում, որտեղ գործում են ընտրական մեխանիզմները. Դժբախտաբար Հայաստանի Հանրապետությունը այս էլ որերորդ անգամ ապացուցեց, որ իր քաղաքական վերնախավը պատրաստ չի իր ժողովրդի հետ հետադարձ կապի մեջ լինելու և լսելու իր ժողովրդի կամքը։ Որևիցե երկիր, որը վերջին 4-5 տարիների ընթացքում անցած լիներ այն անկումների միջոցով, որով անցել է Հայաստանը, պիտի ունենար նոր քաղաքական ղեկավարություն։ Եթե դա տեղի չի ունենում, ուրեմն անհրաժեշտ է գտնել նոր ճանապարհ։ Չկան անհնար վիճակներ։ Անհրաժեշտ է հասկանալ, որ ընդդիմություն ասածը այսօր կյանքն է, ժողովուրդն է, և այսօրվա հանրահավաքի մասնակիցների քանակը ցույց է տալիս, որ սոցիալական լարվածությունը Հայաստանում չի վերացել, որ խնդիրը քաղաքական նորացման Հայաստանում շարունակում է մնալ օրակարգում։ Ուրիշ հարց, որ քաղաքական այն փակուղին, որի մասին նախախորհրդարանը դերևս զգուշացնում էր անցյալ տարի, այլևս իրականություն է։ Մենք գործ ունենք սննկացած քաղաքական համակարգի հետ, ուր ներկայությական ժողովրդավարության բոլոր ձևերը չեն աշխատում։ Երկիրը հայտնվել է մի փոսի մեջ, որտեղ որևիցե կուսակցություն կամ կուսակցությունների խումբ այլևս հնարավորություն չունի հանել այդ խորը փոսից։ Ահա այդ գիտակցմամբ անցյալ տարի մի խումբ քաղաքացական ակտիվիստներ և մտավորականներ հանդես եկան նոր քաղաքական նախաձեռնությամբ, որը կոչվում է նախախորհրդարան։ Մենք կանխատեսում էինք, որ քաղաքական այս ընտրությունների շրջանից հետո երկիրը հայտնվելու է փակուղու մեջ, և մենք ամբողջ անցյալ տարվա ընթացքում քաղաքական խորհրդակցություններ արեցինք բոլոր հնարավոր մասնակիցների հետ, ովքեր ցանկություն ունեին մասնակցել, և առաջ քաշեցինք մի ծրագիր, որը այսօր ձեր ուշադրությանն է ներկայացվելու։ Ըստ մեզ, մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ անմիջական ժողովրդավարության միջոցները պիտի աշխատեն։ Դա նշանակում է քաղաքացիների ուղղակի մասնակցություն քաղաքական կյանքին։ Դա նշանակում է դիմադրության օջախների ստեղծում ամբողջ երկրով մեկ։ Դա նշանակում է դիմադրության լայն ցանց, որը վտակների նման սնուցելու է այն գետը, որը ի վերջո հանգեցնելու է քաղաքական փոփոխությունների Հայաստանում։ Այն քաղաքական փակուղին, որում մենք հայտնվել ենք, մի կողմից ստեղծում է վտանգներ ծայրահեղական դրսևորումների համար, մյուս կողմից ապաթիա է ստեղծում ամբողջ ժողովրդի մեջ, հերթական հուսահատության ալիքը և արտագաղթի հերթական ալիքն է ծնում։ Սակայն կա երրորդ ճանապարհը, որի մասին այսօր մենք խոսենք այստեղ։ Մեր ժողովուրդը բազմիցս վայրիվերումներ է տեսել իր կյանքում, սա առաջին ու վերջին վայրեջքը չի։ Մենք վստահ ենք ուղղակի մեր ժողովրդի իմաստության վրա և այն բոլոր խոսակցությունները, որ ժողովուրդը հանցագից է դարել իր իշխանավորներին, մասնակցելով ընտրություններին, կաշառքներ վերցնելով, մենք մերժում ենք։ Անկասկած ժողովուրդը հասել է մի ծայրահեղ չքավորության աստիճանի, և մենք պետք է խոսենք այն մեղավորների մասին, ովքեր ժողովրդին հասցրին այս վիճակի, ովքեր ստեղծեցին այն կեղծիքների մեխանիզմը, որով այլևս քաղաքական նորացումը ներկայությական ժողովրդավարության ձևերով հնարավոր չէ։ Բայց մեղքի առյուծի բաժինն է ընկած այն իշխանավորների վրա, որոնք տարիների ընթացքում ժողովրդին հասցրին այս վիճակի։ Մենք վստահ ենք, որ այս վիճակում
մեր ժողովուրդը իր մեջ ուժ է գտնելու, նորից մոբիլիզացվել եւ չսպասելով հերթական ընտրական ցիկլին, ստեղծելով իմ ասած դիմադրության ցանցը, լուծելու իր հարչեւ կանգնած օրհասական խնդիրները։ Այն բոլոր շարժումները, որոնք աշխարհում սկսվել են կամավորներով եւ առաջամարտիկներով, միանգամից ամբողջ ժողովուրդը չի լծվում այդ գործին։ Մեր 88 թվականի փորձն էլ է դա վկայում, որ սկզբում լինում են մի խումբ կամավորներ եւ առաջամարտիկներ, որոնք իրենցով վարակում են, իրենց հավատով վարակում են ժողովրդին, եւ այսօր մենք գործ ունենք ազգային ազատագրական նոր փուլի հետ, որովհետեւ այն վիճակը, որում հայտնվել է մեր երկիրը, կարելի է կոչել միայն նոր գաղութային իրավիճակ։ Եվ դպրոցը, որը ղեկավարում է մեր երկիրը, նոր Գևորգովյան դպրոցն է, որը թե տնտեսական, թե ֆինանսական առումով երկիրը նոր գաղութային վիճակի մեջ է հանգեցրել, դրա վկայություններն են ոչ միայն գազային ենթակառուցվածքների հանձնումը օտար երկրին, ոչ միայն հիմնական ենթակառուցվածքների հանձնումը, այլև ամբողջ հանքերի հանձնումը, դրա վկայությունն է բարկային ֆինանսական կախվածությունը, որում հայտնվել է մեր հայրենիքը, մարդկային ռեսուրսի, որակյալ ռեսուրսի արտահանումը, հիմա նաև ոչ միայն որակյալ, այլև որոշ մետրոպոլյաներ, որոնք ունեն դեմոգրաֆիական խնդիրներ, նրանք մեր ժողովրդի հաշվին իրենց խնդիրներն են լուծում, դրա վկայությունն է վերջապես այն նյութապաշտական massայական մշակույթը, որը սերմանվում է մեր ժողովրդի մեջ եւ անզորություն է սերմանում մեր ժողովրդին իր ինքնության տեր կանգնելու, իր արժանապատվությանը տեր կանգնելու, իր պատվին տեր կանգնելու առումով։ Ահա այս բոլորի մասին այսօր խոսքը գնա։